պետության եւ մաղթել առաջին պատճառը համաշխարհային մակարդակով այդ նաեւ Հայաստանը եւ վերջին ժամանակները չկա միտում այդ տենդենցիան նվազելու ուղղակի երևի թե վերջին տարիներին շատացել է հիվանդների դիմելիությունը հիվանդանոց եւ կլինիկաներ մեզ մոտ ինչպես նշվեց բուժում են ախտորոշում են սուր սրտային պաթոլոգիաներն ու հիվանդները եւ իրականացվում է ուժ օգնություն ամբողջ ծավալով, այսինքն որը ներառում է ծածկում է բոլոր սրտային պաթոլոգիաների բուժման սպեկտրը, այսինքն դա դեղորայքային բուժում, անեծածկելի ինտենսիվ թերապիայի բլոկում բուժում եւ ստենտավորում, կարոնագիոգրաֆիկ տարբեր հետազոտություններ, ոչ միայն սրտային, այլ նաեւ ասիդ անոթային բոլոր տեսակի հետազոտություններ, սրտային վիրաբուժություն, եւ այդ բոլորը լիարժեք ծավալով մեզ նոր կատարվում է, եւ տենդենցիա ցավոք սրտի չկա նվազելու։